ինչ-ի՞ա պատերազմից հետո, երբ որ Գերագույն գլխավոր հրամանատարությունը Սարգսյանն է, հայտարել է, որ փակ դռների հետևում իրեն ճնշում են ճանաչել Արցախի անկախությունը։ 16-ի հոկտեմբերի 7-ի ժողովրդական, հոկտեմբերի 7-ի երկրորդ հայտարարությունն է արել, ասել է Հայաստանն ունի խոշոր միջազգային հովանավորներ և ահռելի քանակությամբ զենք։ Հենց որ այդ իրա միֆերը, որ բանակը զենք չունեցել, թալանված է եղել, Ալիևը արդեն Ղարաբաղը տվեց է, Ղարաբաղը բանով տված է 30 տարի։ Հեյդարի որդի Իլհամը երազում էր, Նիկոլը Ենոկավանից գա, դառնա վարչապետ, դրաշպայ, որ նոր Նիկոլը ազնի Ղարաբաղը։ Հա՞։ Բայց Ղարաբաղը տված է, ինչի՞ չեն վերցնում։ Ինչի Ալիևը պատերազմը սկսեց, այդքան զոհ տվեց։ Պետական կվերցնեն։ Ինքը չի ասում Արցախ Հայաստանի եւ վերջ։ Մեր բանակցային ժառանգությունը հետեւյալն է եղել։ Եվ նույնիսկ Ալիևն է ասել պատերազմից հետո այցելելով Քարմաճար, որ Քարմաճարը երբեք չի լինելու Ադրբեջանինը։ Ալիևը իրան այնքան բանի տեղ չի դնում, որ նույնիսկ այսօր չի ասում, որ ինքը հաղթել է։ Ի ասուլիսում, այդ ստահակը էլի հայտարում է, որ ինքը հաղթել է Քոչարի ու Սերսարքսյանի։ Քոչարի ու Սերսարքսյանի ժամանակ ծտունջ էր անում նա։ Մի հատ ապտակեսքում ինձ հետո, մի հատ ապտակենքում ինձ հետո, հաստը և դիվանագիտությունն է, դիվանագիտական ժառանգությունն է, ես պատերազմ ապրիլը, հիմա կանք դատվելու։ Չգիտեմ ինքը համար ինչի համար է դացել, ինչի համար չի դացել, բայց մի բանի համար է հաստատ դացելու է, պետական դավաճանության։ Ու ասեմ ինչու, մեկ անգամ չէ, որ ասել է։ Պատերազմի առաջին օրերին մենք բոլորս ստանում էինք ինֆորմացիա ու անհանգստացնող ինֆորմացիա։ 20 թվականի հոկտեմբերի 12-ին մեկ արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչները հանդիպում են կառավարություն Նիկոլ Փաշինյանի հետ։ Ինքը մեզ ներկայացնում է հաղորդում, ըստ որի ակնհայտ է դառնում, որ մենք պարտվում ենք ու գնում ենք դեպի պարտություն։ Այդ օրը արդեն ավունդը տրված էր։ Ես իրեն հարց եմ տալիս։ Իրավիճակը ո՞նց է, ինքը ասում է, որ դու գաղտնիքը չբացարձակ հրաժարական, բայց բոլոր գիտեք, դու լավ չես, գնում ենք դեպի պարտություն, ասում եմ, ո՞վ կարող է կանգնեցնել պատերազմը, Ռուսաստանը կարող է, ասում է, այո, ասում դե մեզ ինչ են սահակել, ինչ են առաջարկում մեր ռուս բարեկամները, ինչ առաջարկում են, այդ առաջարկությամբ գնանք ավնեստի պատերազմը։ Հոկտեմբերի 10-ին մի անգամ էլ ավես հրավիրում, ու արդեն հայտարարվա, որ պատերազմը կարմրի տրված, պարտված ենք, բանակը միջակ չկա, և այլն և այլն։ Ու այդ օրը ինքը ասում է, որ Պուտինին առաջարկել է կանգնեցնել պատերազմը, ու Ալիևը արդեն համաձայնվել է։ Ես իրեն ասում, որ կանգնեցնեմ, հաղթելու շանս ունես, ասում եմ ոչ։ Բայց ամենակարևոր բանը, ասեմ, ինչ պայմանով, ասկա Լավրովյան պլան, ասեմ, որն ասկա պարոն Շահբազյանը, 5+2, ես ևս մի հատ թողիկը զապիսը ցույց տա, եթե սխալեմ ասեմ, թող ցույց տա, ես մի ասում եմ, ես էլ այդտեղ հարց եմ տալիս, ասեմ, պարոն վարչապետ, պատերազմը կանգնեցնելու պայմանը որն է, ինքը ասկա դե սեպտեմբերի 27-ին պիտի իզրավելուք այդ ժամանակ պատգամավորեք, սեպտեմբերի 27-ին պարլամենտում ասել են, 5+2, ասես սեպտեմբերի 27-ին է։ Ես ասեց, ասես սեպտեմբերի 27-ին է, բոլորը սենք լսել։ Սեպտեմբերի 27-ից մինչև 6 պահ, հոկտեմբերի 19-ն է, երեկոյան ժամը 6:00-ից։ Ինչ են առաջարկել քեզ պատերազմը կանգնեցնելու համար։ Ինք ասում է 5+2, ժողովուրդ ջան, 5+2-ի մեջ ոչ Շուշի ա մտնում, ոչ Հադրութ ա մտնում, ոչ Լաչին ա մտնում, ոչ Քարմաճար ա մտնում, ոչ Գորիս Կապան ճանապարհի 21 կիլոմետր ա մտնում, ոչ Սևլիջ ա մտնում, ոչ Ջերմուկի Սարեն ա մտնում, ոչ Բարձեպիսի Լեռներն ա մտնում, ոչ Տեղյուն ա մտնում, այդ այդքան մեղավորվում ա, ոչ էլ հազարավոր երեխաներ ու տղաներ, որոնք նահատակվեցին, հոկտեմբերի 19-ից հետո, ով նահատակվել ա, այդ նահատակության մերկը Նիկոլի Վզին։ Ես դա մեկ անգամ չէ, որ ասել եմ։ Հետագայում նոյեմբերի 17-ին, 20 թվականի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը
Ռուսաստանի հերոստանգերության հարցազրույց տվեց նոյեմբեր 2020 թվական եւ հստակ նշեց որ իր համար անհասկանալի պատճառներով ամերիկացի հայ հայ գործընկերները ասիկա Նիկոլը հայաշարվեցին այդ առաջարկից եւ Պուտինը նշեց որ Նիստաչիցի մի տերիտորիին նայուք ասիկա հարավում ընդամենը աննշան տարածքներ են մեզ դիջելու Ամբողջ հարավ ու չէ հանում, չէ մտնում, լուժ հուբատն ու չէ մտնում, կարող խոսքի հնար զանգելանում, այդ և ամենակարևոր բանն ասեց Պուտինը, ասեց վերահսկողությունը Շուշի քաղաքի մնալու է հայկական։ Եվ ասեց, որ Ալիևը այդ տարբերակին համաձայն չէր Հայաստանի վարչապետը, ինձ համար անհասկանալի։ Հիմա, եթե դու մեզ հետ հանդիպում ես, ասում ես, որ Իշխան Սաղաթելյանն է եղել այդ հանդիպումը, եւ ինքն դալի մի քանի անգամ ասել։ Եթե դու օկտեմբերի 10-ին ընդունում ես, որ դու արդեն պարտվել ես, քեզ կա առաջարկ 5+2, որով Շուշին հայկականը մնում, որով Հանութը հայկականը մնում, Քարվաճարը Լաչինը հայկականը մնում, հազարը դու զոհել չեք կարող, ինչի՞ չես կարող ես դու։ Մանկությանդ երազանքները Շուշիում տեղտես ադրբեջանական Հա, գայերը կոմանդության երազանքը։ Ես չգիտեմ Նիկոլը ինչի համար կտածվի, ինչի համար չի տածվի, բայց հոկտեմբերի 19-ի այս դրվագով ինքը պետք է տածվի, որովհետև հոկտեմբերի 19-ից հետո, եթե մի պետության գերագույն գլխավոր հրամանատար տեսնում է, որ պարտությունն է, և ինքը ընդունում է, որ դա պարտությունն է, և իր ռազմավարական դաշտակցի օժանդակության խաղաղություն չի կրկնում, այլ գնում է մինչև վերջ, մինչև Շուշին տալը, մի մոտ արդեն այնպիսի տպավորություն է, որ եթե ռուս խաղաղապահները նոյեմբերի 9-ին հապճեք, շտապ, չմտնեին Ստեփանակերտ, Ստեփանակերտն է տալու։